Kristallayın, Hamovcur, Patmakana Hpyurits. Շնորհակալություն հրավերի համար։ Դե գիտեք, իրավիճակը աստիճանաբար գնալով լարվում է եւ պատահական չի, որ արդեն գերտերությունները իրենց նպատակների մասին խոսում են եւ Միացյալ Նահանգները բացառություն չի, որ արտահայտեց այն կարծիքը, ինչ որ իրենք մտածում են, ինչ որ իրենք ծրագրում են անել եւ անում են։ Հետևաբար այդ հանդիպումների ժամանակ, արտգործ նախարարների հանդիպման ժամանակ տարածվեց մի այսպիսի ըստիս անհեթեթ հայտարարություն, որ կողմերը պետք է գնան ցավալի զիջումների, որ Ադրբեջանը ինչ-որ ցավալի զիջումներ կարող է ունենա, դա հասկանալի է, բայց հասկանալի չի Հայաստանի ցավալի զիջումները որոնք են։ Ըստ մեր ունեցած տեղեկությունների, այդ նո ցավալի զիջումների մասով, եթե խոսքը գնում է Միջանցքի մասին, չնայած Միացյալ Նահանգները ասում են, որ այդ Միջանցքը լինելու է Հայաստանի վերահսկողության տակ, այսինքն ինքնիշխան տարածքով է լինելու Հայաստանի, չնայած դրան Թուրքիայի նախագահ Էրդողանը Նյու Յորքից վերադառնալուց ինքնաթիռում հարցազրույցի ժամանակ ասաց, որ Զանգեզուրյան Միջանցքը նորից ուժի մեջ է եւ իրանց պահանջներից մեկը դա է, որպեսզի կնքվի խաղաղության պայմանագիր։ Այսինքն ակնհայտ է դառնում, որ ինչ որ պետություններ դեռևս այս մեր տարածաշրջանի վրա ուզում են ձեռքերը տակացնել եւ դրանցից ամենագլխավորը Թուրքիան է։ Միացյալ Նահանգների արտահայտած միտքը ես կարող եմ մեկ հարցի վրա կենտրոնացնել, մեկ հիմնական հարցի վրա կենտրոնացնել, դա նաեւ որ ցավագին զիջումը մեր ազգի ամենացավագին հարցի հետ է կապված, դա ցեղասպանության հետ կապված հարցն է եւ խոսքը գնում է նրա մասին, որ մեզ պարտադրում են մոռանալ ցեղասպանությունը, այսինքն ստեյության ուրանալ ցեղասպանությունը, որի հաշվին մենք կստանանք լավ հարաբերություններ Թուրքիայի հետ եւ Ադրբեջանի հետ։ Ստեղի գործող իշխանությունը զբաղեցնող մարդիկ ոնց որ թե հետևում են այդ ծրագրին եւ նոր սահմանադրության իմիտացիայով փորձում են այդ հարցը ընդհանրապես հանել արանքից։ Եվ ինչպես ասացի, դրա համար կան երկու շահագրգիռ կողմեր, դրանք Ադրբեջանը եւ Թուրքիան են, չեմ ասում այն կողմնակի ուժերին, որոնք նույնպես այս հարցի հետ կապված ունեն նույն կարծիքը։ Այսինքն որ նոր սահմանադրություն ասելով եւ հրաժարվել պատմական անցյալից, հրաժարվել կարծրատիպերից, դա ուղղակի նշանակում է հրաժարվել ցեղասպանությունից, ցեղասպանության ճանաչման փաստից։ Եվ իհարկե ճիշտ են ասում, հայ ազգի համար դա ցավագին է, շատ ցավագին է, որովհետև բոլոր նրանք, ովքեր հայ են, ում գենետիկան հայկական է, ինքը չի կարա մի կողմ քաշվի եւ գնա զիջումների այդ հարցի շուրջ։ Սա մեր համար կարմիր գծեր են մեր ազգի համար, որոնք կարծում եմ մեր ազգը երբեք թույլ չի տա, որ դա այդպես լինի։ Հետևաբար այդ հայտարարությունը շատ անհասկանալի է, կարծում եմ, որ արտգործ նախարարությունը պետք է հայտարարությամբ հանդես գա եւ մեկնաբանի, բացատրություն տա կամ բացատրություն պահանջի, ինչա նշանակում ցավոտ զիջումներ։ Հայաստան էլի ցավոտ զիջումների գնա, ինչ հնարավոր է զիջել Հայաստանը։ Հետևաբար դե այտենց որ հաշվենք, հա, իհարկե ճիշտ եք ասում, բայց եթե տրամաբանության սահմաններում ենք խոսում, հասկանալի է, որ Հայաստան այլևս զիջելու բան չունի։ Այդ առումով շատ հստակ եւ շատ ճիշտ արտահայտվեց Իրանի դեսպանը Հայաստանում, որը շատ կոնկրետ ասաց, Հայաստանը ոչինչ չունի զիջելու,
որևէ ադրբեջանական տարածքի Հայաստանը չի տիրապետում։ Շատ ապրի դեսպանը։ Շատ ճիշտ խոսեց։ Դե հիմա տեսեք, շատ ճիշտ բնորոշում է տված։ Շատ ճիշտ բնորոշում է տալիս, բայց այն ամբերությունը չափսամ։ Այո, շատ ճիշտ բնորոշում է, որովհետև դա ես իսկապես, եթե սատանայություն չի, ինչա։ Ինչա նշանակում հայերը պիտի ցավոտ զիջումների գնան։ Այդ ինչ զիջումների պիտի գնանք, ինչի համար։ Նրա համար, որ ցեղասպանվել ենք երկրորդ անգամ, Արցախը ցեղասպանվել է, տարահանվել է, 100 հազարավոր մարդիկ եկել են Հայաստան, ամեն ինչից զրկված։ Այսօր այդ ցեղասպան հանցագործին փոխանակ տանեք Հագայի դատարանում, դատեք ու մարդկությանը ցույց տաք, թե ինչպիսին են լինում մարդկային տականքները, այսօր ասում եք, որ պետք է գնանք զիջումներ, այդ ինչ է պետք զիջենք։ Այդ նույնն է, ոնց որ 15 թվի ցեղասպանությունից հետո հայերին նորից ասեին ինչ-որ բան պետք զիջեք։ Հայերը զիջելու ինչ ունեն այլևս, ինչ ունեին զիջել են։ Փոխանակ խոսեմ, որ այդ պետք է փոխհատուցվի, այդ պետք է վերականգնվի, արդարությունը պետք է վերականգնվի, Արևմտյան Հայաստանը պետք է փոխհատուցվի, Հայաստանին վերականգնվի այդ տարածքները, բոլոր նրանք, ովքեր մեղավոր են դրա համար, դատապարտվեն, դա է ճշմարտությունը։ Այդ ինչ պետք է անի Հայաստանը, ինչ պետք է զիջի, ես չեմ հասկանում։ Այս իշխանությունները ջուրը առեբերան են նստել, միա չի ասում բացատրություն, մեզ հետաքրքիր չի, այդ ինչ պետք է զիջենք մենք, ինչը պետք է զիջենք, հիմա մեզ պետք է ասեն, թե չէ, թե էլի պետք է լուր գնան, ժողովրդի մեջքի ետևում ինչ-որ գործարք կնքեն, հետո գան ասեն սենց է։ Ոնց որ թե այդ Բոլթոնը ընես լավ է ասա, իրանց ինչ Բոլթոնի պլանն են իրագործում կամաց-կամաց։ Հետո տեսեք, ստեղ հետաքրքիր մի բան կա, անընդհատ այդ խաղաղության պայմանագիրը, ջահանդամ այդ խաղաղության պայմանագիրը մեզ պետք չի, եթե մեր պետության, մեր ազգի գոյատևման հաշվին պետք լինի, կամ հերթական անգամ նվաստեցման հաշվին պետք է լինի, ո՞ւմ է պետք այդ խաղաղությունը, կամ այդ թղթի կտորը այդ երբ է մեզ օգուտ տվել, որ հիմա էլ օգուտ տա, թե չէ որ Ադրբեջան ուզեցավ հարձակվի, այդ խաղաղության բանի պետք նայի, ինքը վաղուց թքել է ամերիկյան դրոշի վրա։ Ես օրը ժամը կարամ հիշացնեմ, Արարատում, երբ որ ամերիկյան դրոշը դրեցին, թուրքերը ուղղակի թքեցին այդ դրոշի վրա, թող գնան այդ թուքը մաքրեն այդ դրոշի վրա, այդ հետո խոսեն, մեզ ուղղություն ցույց տան, ինչ անենք, ոնց անենք։ Ես կհասկանայի, երբ որ այդ գործողությունից հետո պատիժ ստանար Ադրբեջանը, Ադրբեջանը ով է, երրորդ կարգի մի հատ երկիր, այդ էլ երկիր ասելն էլ պետք է լուրջ մտածենք, հետո խոսենք։ Այս ստեղի իրանց գործընկերն էլ անդադ կրկնում, պատմությունը պետք է մոռանանք, պատմությունը մոռանանք։ Պատմություն մոռանալ ի՞նչ է նշանակում։ Հայոց պատմությունը մոռանալ նշանակում է ամենակարևոր բաներից մեկը՝ մոռանալ ցեղասպանությունը։ Սա է սրա ուզածը։ Անընդհատ հիմիկվանից արդեն գցում են շրջանառությանից, որպեսզի հետո սահմանադրական այդ նոր սահմանադրություն ընդունվելու հարցում այս հարցը արանքից հանեն։ Հիմա նախապատրաստում են արդեն։ Պետք է սրա դեմն առնել շատ արագ, որովհետև սա մեր համար կարմիր գիծ է, և սա կլինի մեր իսկական վերջը, եթե մենք սա թույլ տանք։ Բոլոր քաղաքական ուժերը պետք է այս հարցի դեմ շատ լուրջ խոսեն։ Ես այդ մասին միշտ ասել եմ, հիմա էլ եմ կրկնում, բոլորը պետք է պատասխանեն երեք հարցի՝ սահմանադրության փոփոխության, այդ ոչ թե փոփոխության, այլ նոր սահմանադրություն, որտեղ իրանք խոսում են նոր սահմանադրություն ընդունելու մասին։ Փոփոխություն կարելի անել, բայց նոր սահմանադրություն ընդունելու համար պետք է պատասխանել երեք հարցի՝ ցեղասպանության հետ կապված հարցին ինչպես ենք վերաբերվում, մեր վերաբերմունքը, Արևմտյան Հայաստանի հարցը և Արցախի հարցը։ Այս երեք հարցերին պետք է բոլորը պատասխանեն։ Այսպես մեկ այլ հարցի եմ ուզում, պարոն Արևելյան,